Միացյալ Նահանգների պետ քարտուղարի այցի եւ Ադրբեջանի սանձազերծած նոր ագրեսիայի համընկնումը պատահական չէ։ Հոյդաբյուրոյի անդամ Վահան Հովանեսյանը վստահ է, ադրբեջանական դաշտային զինվորականները դժվար թե հարցակվելու ինքնուրույն որոշում կայացնեին։ Կարծում եմ, որ Ադրբեջանը պարզապես փորձում է ցույց տալ միջազգային հանրությանը, որ իրենց հանրությունը, հասարակությունը պատրաստ է պատերազմի, ցանկանում է այդ պատերազմը եւ նույնիսկ արդեն Բաքուն չի կարողանում զսպել այս կատաղի պորտկումները։ Իրականությունը իհարկե դա չի։ Ես Բաքվում լինելով տեսա, որ այդ ատելությունը, այդ ագրեսիայի պորտկումները հասարակ ժողովրդի մոտ չկա։ Նրանք ցանկանում են փոզիչում կորզել, ցույց տալով, որ տեսեք, մենք կարող ենք նաև ռազմականություն գնալ, որը բնականաբար որևէ մեկին ձեռնտու չի։ Սակայն այստեղ ուրախացնող մեկ այլ փաստ կա, որ հայկական կողմը կարողացավ, հայկական ուժերը կարողացան հստակ հակահարված տալ։ Էդուարդ Շարմազանովի կարծիքով Ադրբեջանը հասկացել է, որ Լեռնային Ղարաբաղի անկախությունը դե յուրը պետք է ճանաչվի վաղ թե ուշ, դրա համար էլ գնում է նման քայլի։ Հայաստանի համարժեք պատասխանը եղավ, արձանագրում են քաղաքական գործիչները, սակայն Վահան Հովանեսյանի մտահոգության պատճառը Ադրբեջանի հնարավոր հանկարծակի հարձակումն է եւ ոչ թե պատերազմի վերսկսումը։ Ադրբեջանը պետք է հասկանա, որ Հայաստանը խաղաղ երկիր է եւ մասսայական ոչնչացման զենքերի չի կիրապետում։ Բայց եթե հասցնեն, կկիրառի։ Անհավանական եմ համարում գործնականում պատերազմական գործողությունների վերսկսումը Ադրբեջանի կողմից, եթե հայկական կողմերի համար կարող է աղետալի լինել պատերազմը, ապա Ադրբեջանի համար շատ ավելի աղետալի կլինի պատերազմը, որովհետև դա իավացում հենց պատմությունը։ Էդուարդ Շարմազանովի կարծիքով Ադրբեջանի պահվածքը անարգանք է ուղղված ԵԱՀԿ Մինսկի խմբին։ Շատերն այս օրերին քննադատում են Հայաստանի իշխանությունների, որ համարժեք քաղաքական հայտարարություններով հանդես չեն գալիս։ Դեռ ավելին, արտգործնախարարն է նախագահի հետ ուղևորվել է հեռավոր Արևելք։ Հայաստանի իշխանությունների արձագանքը Շարմազանովը սպառի չի համարում, հատկապես որ այն հնչել է պետ քարտուղարի ներկայությամբ։ Շատ ավելի ազդեցիկ է նման պետության պետ քարտուղարի հետ եւ նրա ներկայությամբ նման հայտարարություն անելը, քան ստի առանձին հայտարարություն հնչի ստնել, եւ ես կարծում եմ, որ արտգործնախարար Ալբանդյանի հայտարարությունը շատ արդարացված է, շատ ճիշտ է, եւ պարզապես կարծում եմ, որ մենք պետք է բոլոր ատյաններում շատ հետեւողական աշխատենք։ Վահան Հովանեսյանի խոսքով միջազգային հանրությունը Ադրբեջանի պահվածքից պետք է եզրակացություն անի եւ դադարի առաջնորդվել միայն իրենց շահերով։ Իհարկե չեն դադարի, առաջնորդվելու են միայն իրենց շահերով, բայց դա նշանակում է, որ Հայաստանն էլ իրավունք ունի առաջնորդվելով միայն իր շահերով։ Պետք է ճիշտ ձևակերպել այդ շահերը եւ անշեղորեն գնալ այդ շահերի ապահովմանը, զգուշավոր, բայց անշեղորեն։ Կարնի Մանգասարյան, Հովհաննես Քյոսյան, Երկիրն այսօր։